Նա իր հոգեկան շանթ հեռուստաընկերություն օրերս հայկական, ռուսական, նաև բելարուսական լրատվամիջոցները լայնորեն տարածեցին, որ հունվարից արդեն որոշում է կայացվել, գոնե դեռևս ոչ պաշտոնապես, որ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի պաշտոնը հունվարի 1-ից 20 թվականի տրամադրվելու է Բելարուսի ներկայացուցիչ Ստանիսլավ Զասին։ Հիմա մենք գիտենք Զասի կենսագրությունը, գիտենք նրա գործունեությունը կապված Ադրբեջանի հետ, գիտենք նաև Հայաստանի նաև վարչապետի Մակարդակով դիրքորոշումը։ Հայաստանի արտգործնախարարը Բիշկեկում ինչպիսի դիրքորոշում է արտահայտելու կոնկրետ Զասի հետ կապված։ Հայտնի է, որ Բելարուսի ներկայացուցիչը պիտի դառնա գլխավոր քարտուղար։ Կոնկրետ Զասի հետ կապված Հայաստանը ինչ դիրքորոշում ունի։ Այն որ գլխավոր քարտուղարը նշանակվելու է 2020 թվականի հունվարի 1-ից և լինելու է Բելարուսի տեղնացիան, դա մենք կարող ենք ենթադրել, բայց ոչ պնդել, քանի որ չկա համապատասխան որոշում, երբ որ կլինի համապատասխան որոշում հավաքական անվտանգության խորհրդի, այդ ժամանակ մենք կարող ենք պնդել, թե ինչ զարգացումներ տեղի ունեցան դրա հետ կապված։ Իսկ եթե կոնկրետ տեղնացիանը, թե տեղնացիան առաջադրվելու դեպքում մենք ինչպես, մենք իր դիազորությունները գնահատել ենք միայն առումով, թե նա եթե առաջադրվի, ինչպես է սպասարկելու անդամ պետությունեն, ինչպես է կարողանալու ապահովել քարտուղարության գործունեությունը։ Մենք դեռևս այս փուլ, այժմ այդ փուլում չենք։